Բարև ձեզ, հորիզոնը սկսում է աշխատանքը։ Հայաստանն ու Ադրբեջանն առաջին անգամ սեղանի շուրջ հարց են լուծել, նման հայտարարություն է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ, անդրադառնալով Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների ձեռք բերած պայմանավորվածությանը։ Ըստ էության, Հայաստանը և Ադրբեջանը արդեն երկկողմանի ստորագրություններով հաստատեցին և հաստատեցին միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը և հաստատեցին, որ սահմանազատման գործընթացում ոչ թե նոր սահման է ստեղծվելու, այլ վերարտադրվելու է խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանը։ Սա կարևոր նշանակություն, որովհետև դուք գիտեք 88-ից 91 թվականին տարբեր շարժեր են եղել և իրադարձություններ են եղել, հենց այս քննարկումների շուրջ առանցքային բանավեճերից մեկը նա է, թե ինչպես ձևակերպել, որ հենց նկատի առնվի խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանների վերարտադրման փաստը, և մենք սա շատ կարևոր ձեռքբերում ենք համարում։ Ես ուզում եմ արձանագրել նաև, որ այս իրադարձությունը համարում եմ անկյունաքարային մեր ինքնիշխանության, անկախության զարգացման հաջորդ փուլի համար, բայց սա անկյունաքար է, և այդ անկյունաքարի շուրջ մենք պետք է կարողանանք այդ կառուցման ստեղծման գործընթացը իրականացնել։ Ուզում եմ նաև ընդգծել, որ այս որոշումը էականորեն նվազեցնելու է անվտանգային այն ռիսկերը, որը մենք ունենք նախ Բաղանիս, Ոսկեպարտ, Իրանց հատվածում, բայց ընդհանրապես նաև Հայաստանի Հանրապետության սահմանի ամբողջ երկայնքը, որտեղ եթե դուք նկատել եք, մենք պայմանավորվել ենք հիմա այս հատվածի վերաբերյալ, բայց նաև հիմնարար սկզբունք ենք որդեգրել հետագա սահմանազատման ողջ գործընթացի համար, ինչը նշանակում է, որ մենք կարող ենք բոլոր վիճահարույց հարցերը արդեն իսկ ձեռքբերված պայմանավորվածությունների համաձայն նստել և բանակցությունների սեղանի շուրջ լուծել։ Հիմա տեղում հաստատված իրադրության հետ կապված Ոսկեպար։ Ոսկեպարում ըստ էության արձանագրվել է այն, ինչ մենք պայմանավորվել ենք ոսկեպարցիների հետ։ Այսինքն, ես նաև մեր սիրելի ոսկեպարցիներին խնդրեցի, ասի գիտեմ, հենց թուղթ ստորագրվի, գալու են ասեն, վայ, ես են չի, ես ուրիշ բաներ, ուրիշ բանասցին, ուրիշ բանարցին, ես ինանց հետը դալիճի ներսում ասցի, որ խնդրում եմ չհավատակ, որովհետև են ինչ պայմանավորվել ենք, ամեն ինչ հենց այդպես է։ Նույնը վերաբերվում է նաև Կիրանցի հետ կապված, երևի մեր խոսակցությունների ժամանակ մենք շատ աշխատանքային դետալների մեջ չենք խորացել, բայց նաև ուզում եմ ասել, և Կիրանցում, և Ոսկեպարում, նու բերքաբերում ընդհանրապես տենց խնդրի ծակումը բացառված էր, դրա համար այդ թեմայով այնտեղ չեմ խոսել։ Ես ասել եմ, որ եթե հանկարծ սահմանազատման գործընթացում կպարզվի, որ ինչ-որ տների, ինչ-որ հողամասերի հետ կապված խնդիր կա, բնականաբար մենք մեր բոլոր քաղաքացիների իրավունքներին դեր կկանգնենք, այնտեղ որտեղ անհրաժեշտ կլինեն այն լուծումներ, մենք նույն բնակավայրում նոր տներ կկառուցենք, կամ կֆինանսենք, եթե տենց անհրաժեշտ, ես ուզում եմ սա ֆիքս է, այսօր արդեն Հայաստանի և Ադրբեջանի սահմանապահ ծառայությունների ղեկավարները կապի մեջ են իրար հետ, և նրանք պետք է պայմանավորվեն նաև, թե ծառայությունը ոնց են իրականացնում, ինչ վերաբերվում է պաշտպանության ապահովմանը, դա արդեն բոլորովին ուրիշ խնդիր է, և ես այստեղ երբեմն նաև խնդրում եմ սադրանքների չտրվել, մենք հիմա մեր պաշտպանական պլանները ոչ ենք փռելու սեղաններին տեսախցիկների առաջ ցույց տան։ Ռուսական հենակետերը այդտեղ հայտնվել են մի իրադրության մեջ, մի իրադրության բերումով, այն ինչ որ տեղի է ունենում հիմա, իհարկե իրադրության էական փոփոխություն է, և իրադրության էական փոփոխությունը պետք է իրազդեցություն ունենա բոլոր ուղություններին։ Պարոն Փաշինյան, դա նշանակում է, որ մենք առաջնագիծ չունենք և ունենք սահման, իսկ սահմանը խաղաղության նշան է, իսկ դա նշանակելու է, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանապահներ իրար հետ փոխգործակցելով ինքնուրույն ի վիճակի են լինելու իրականացնել
սահմանի պահպանություն։ Պարոն Փաշինյան, տարածված մամլո հաղորդագրության մեջ խոսում էր նաև անկլավների էքսկլավների մասին։ Խնդրելու եմ դա իմ փոքր մանրամասն է, քան ինչա դա ենթադրում։ Տեսեք, մենք ընդհանրապես Հայաստանում շատ կներեք այս բառի համար ալերգիկ վերաբերմունք կա այդ թեմայի հետ կապված, բայց ես ունեմ հիշեցնել, որ մենք անկլավ, էքսկլավ, անկլավի թեմայից չեն կարող հրաժարվել, որտեղ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածքի մեջ մտնում է նաև Արծվաշենը, որը էքսկլավ է մեր տեսակետից, անկլավ է Ադրբեջանի տեսակետից։ Եվ ինչ ենք մենք պայմանավորվել, որ մենք պայմանավորվել ենք, որ այդ հարցին անդրադառնալու ենք։ Ինչպես ենք անդրադառնալու այդ հարցին։ Նախ մենք ինչ ենք պատրաստվում անել եւ ինչ սկզբունք ենք գնում սեղանի վրա, մենք պատրաստվում ենք դե յուրե հիմնավորել Արծվաշեն անկլավի, էքսկլավի, իրենց տեսակետից անկլավի դե յուրե Հայաստանի Հանրապետության մաս լինելը։ Երբ որ մենք դա կհիմնավորենք, էլի եմ ասում, ոչ թե ես հիմա դա կասկածի տակ եմ առնում, ես ասում եմ, որ աշխատանքային պրոցեսում արդեն սահմանազատման հանձնաժողովները պետք է սեղանին դնեն փաստաթղթերը։ Երբ որ մենք դե յուրե դա կհիմնավորենք, մենք արդեն Արծվաշենի սահմանի սահմանազատում պետք է տեղ ունենա, որովհետև այնտեղ ինքը պարփակված է սահմանով։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների պայմանավորվածությանը անդրադարձել են նաեւ մի շարք պետություններ եւ միջազգային կառույցներ։ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հարցերով հանձնաժողովների հանդիպման անդրադարձել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Էնթոնի Բլինքենի իր միկրոբլոգում մասնավորապես գրել է. Մենք ողջունում ենք այն հայտարարությունը, որով Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության են եկել 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի շուրջ, որպես երկու երկրների միջև սահմանների սահմանազատման հիմք։ Սա կարևոր քայլ է կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի կնքման ուղղությամբ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ողջունել է Երևանի և Բաքվի սահմանազատման հարցերով հանձնաժողովների ձեռքբերած պայմանավորվածությունը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկի տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես նշվում է. Գլխավոր քարտուղարն ուշադիր հետևում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Նա ողջունում է ապրիլի 19-ին ձեռքբերված համաձայնությունը համապատասխան պետական հանձնաժողովների միջև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման վերաբերյալ եւ կողմերին կոչ անում շարունակել սահմանի մնացած հատվածների սահմանազատումն ու սահմանագծումը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը կողմերին նաև կոչ արել լուծել բոլոր երկկողմ խնդիրները հարաբերությունների լիակատար կարգավորման հասնելու համար։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչը նույնպես անդրադարձել է Երևանի և Բաքվի միջև ձեռքբերված պայմանավորվածություններին։ Տոյվո Կլարը իր միկրոբլոգում գրել է, որ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների աշխատանքի և 1991 թվականի Ալմաաթայի համաձայնագրի ու իրավաբանական փաստաթղթերի հիման վրա սահմանազատման գործընթացի մեկնարկի մասին նորությունները ոգևորող են։ Եվրամիությունը լիովին աջակցում է Երևանի և Բաքվի բանակցությունների գործընթացին և համապարփակ ու տևական կարգավորման նպատակին։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի ապրիլի 19-ի հանդիպման արդյունքում ձեռք բերված պայմանավորվածության մասին խոսել է Հայաստանում Իրանի դեսպանը։ Արմենպրեսի փոխանցմամբ դեսպանն ասել է. Հայաստանի իշխանությունները մեզ տեղյակ են պահել այդ հանդիպման և արձանագրության բովանդակության վերաբերյալ և մեզ ասել են, որ համաձայնությունները ձեռք են բերվել Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, այսինքն միջազգային սահմանի հիման վրա։ Ինչպես ինձ են հայտնել, այն հատվածը, որտեղով անցնում է Մայրուղին, այդ համաձայնությունների մեջ ներառված չէ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացում արձանագրված քայլերն ինչ ընթացք են ունենալու, թեմայի շուրջ Հորիզոնին հարցազրույց են տվել փորձագետները։ Առաջին անգամ կարծես թե հնարավորություն է ստեղծվել որոշակի սահմանափակ, բայց արդեն իրավաբանորեն ամրագրված առաջընթաց գրանցել։ Արձանագրենք, որ դիվանագիտական ճանապարհով մենք ձեռք ենք բերել ամենակարևոր թերևս առաջընթացը, որ ուրեմն Ադրբեջանը ըստ էության պաշտոնապես և կարծես թե անբեկանելի կերպով համաձայնել է Ալմաթայի հռչակագրին որպես դելիմիտացիայի գործընթացի իրավական հիմք։ Այդ սահմանները, որոնք գործել են խորհրդային միության ժամանակներում, այլևս պետք է լինեն անխախտելի և անբեկանելի որպես միջպետական սահմաններ, իսկ ջերմունքի հետ համապատասխան բարձունքները և գրավյալ տարածքները, նույնը նաև Սև լճի մոտ 80%-ի նկատմամբ Հայաստանի Հանրապետության իրավական տիտղոսը բխում է հենց Ալմաթայի հռչակագրից, որը Ադրբեջանը ամեն կերպ փորձում էր
հուսանավել ճանաչել, այսպես ասած հետնաբեմում ասում էր, այո, բանավոր որոշակի հավաստիացում էր տալիս, հետո հրաժարվում էր, բայց սա թերևս առաջին անգամ է, որ ուրեմն գետնի վրա ամրագրվում։ Այո, այդ առաջընթացը կա, այո, մեր դիվանագիտության, կարելի ասել, անխոնջ աշխատանքի շնորհիվ հնարավոր է դարձել միջազգային խուլիգանի համբավ ձեռբերած Ալիևին բերել ինչ-որ հարաբերական կառուցողականության դաշտ, բայց նաև հաշվի առելով, որ քո դիմաց Ալիևն է, դա չպետք է քեզ հանգեստի նրան, բերի նրան, որ դու քո զգոնությունը կորցես, այսինքն դա մշտապես պետք է մենք մեր աչքի առաջ ունենանք։ Մենք պետք է այնպես բանակցենք, որովհետև ի վերջո բացի այդ խորհրդային սահմաններից կա նաև ՀՀԿ-ի մարդկային անվտանգության նորմեր, որոնք ասում են, որ պետք է մարդկային անվտանգությունը ապահովել, ճանապարհների անխաթար երթևեկությունը, ջրային ռեսուրսների օգտվելը, մենք պետք է այդ եթե պետք է այնտեղ պետք է ինչ-որ մոդիֆիկացիաներ փոքրիկ անել, որպեսզի ենթադրենք մեր ճանապարհը դեպի Վրաստան չփակվի եւ որպեսզի ամենակարևորը դա միակողմանի չլինի, այլ իրենք էլ իրենց գրաված տարածքից դուրս գան։ Մենք գիտենք, որ Հայաստանը առաջարկում է այդ խաղաղության խաչմերուկ կոչվող ծրագիրը, այսինքն պետք է փորձել հասնել նորմալ դելիմիտացիա դեմարկացիայի եւ ճանապարհների նորմալ ապաշրջափակման մեր տեսլականի համաձայն եւ ոչ թե իրենց։ Հիմա գիտենք, որ դա շատ դժվար է, որտեւ Ադրբեջանի վրա, այսպես ասած, ոչ մեկի ուժը չի պատում, անգամ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության, եւ այս պահին առանձնապես միջնորդ էլ չկա, եւ մի տեսակ նույնիսկ երկու բանակցությունների ամեն ինչը վերածվել, սակայն ինձ թվում է հետևողական բանակցությունների շնորհիվ համենայն դեպս մենք կարող ենք կանխել, որ իրենք լեգիտիմացնեն իրենց կողմից նոր հարցակումներ իրենց միակողմանի պահանջներին հասնելու համար։ Ապրիլի 20-ին Ֆրանսիայում Հայաստանի դեսպանի հայ-առաքելական եկեղեցու Ֆրանսիայի թեմի առաջնորդի Ֆրանսահայ կազմակերպությունների համակարգող խորհրդի եւ Ֆրանսիայի համար մարտնչած հայազգի ռազմիկների եւ դիմադրության շարժման անդամների միության ղեկավարության գլխավորությամբ, ինչպես նաեւ Ֆրանսիայի սենատի եվրախորհրդարանի падգամավորների, Փարիզի քաղաքապետարանի ներկայացուցիչների, օտարերկրյա դեսպանների եւ հարյուրավոր ֆրանսահայերի ու ֆրանսիացիների մասնակցությամբ տեղի ունեցել հանդիսավոր երթ դեպի Փարիզի հաղթական կամար, որին հաջորդել է ցաղկեփսակների զետեղման հանդիսավոր արարողը տասնյակ պետական հաստատությունների, պաշտոնյաների եւ հասարակական կազմակերպությունների անունից։ Այնուհետեւ Ֆրանսիայի զինված ուժերի նվագախմբի կատարմամբ Հայաստանի եւ Ֆրանսիայի օրներգերի ներքո տեղի ունեցել Հայաստանի դեսպանի կողմից անհայտ զինվորի Շիրիմի հավերժական կրակի թեժացման արարողություն ի հիշատակ հայոց ցեղասպանության անմեղ զոհերի։ Կրակի թեժացման արարողությունից հետո ներկաները մեկրոպե լռությամբ հարգել են անմեղ զոհերի հիշատակը, որից հետո ի համերաշխություն հայ ժողովրդի հնչել է Էրեբունի Երևան երգը։ Այսքանը կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։